Տիրոջ խոսքը, որ եղավ Մորստացի Միքիային, Հուդայի Հովաթամ, Աքազ և Եզեկիա թագավորների օրերին, որ նա տեսավ Սամարիայի և Երուսաղեմի մասին։ Այսպես է սկսվում Միքիայի մարգարեությունը, որը ուղղված է առաջին հերթին երկու մայրաքաղաքներին՝ Սամարիային, հյուսիսային պետության մայրաքաղաքին և Երուսաղեմին, հարավային պետության մայրաքաղաքին։ Ողջունում եմ բոլորիդ, մենք նորից ուղիղ եթերում ենք բավականին երկար ընդմիջումից հետո, եւ այսօր մենք կծանոթանանք եւս մեկ մարգարեական գրքի հետ, Միքիայի մարգարեությանը կծանոթանանք եւ կտեսնենք, թե ում է ուղված Միքիայի մարգարեությունը եւ նախազգուշացումը, ինչ հիմնական լուր է պարունակում այս գիրքը եւ որն է գլխավոր նպատակը։ Եթե դուք ինձ տեսնում եւ լսում եք, ես նորից խնդրում եմ, որպեսզի դուք մեկնաբանության մեջ հետադարձ կապ հաստատեք եւ արձագանքեք, որպեսզի ես հասկանամ, որ մեր ուղիղ եթերը չի ընդհատվել։ Իսկ մենք շարունակում ենք ուսումնասիրել աստվածաշնչյան մարգարեական գրքերը։ Ուրեմն, ինչ է ասում Միքիա մարգարեն իր ժամանակակիցներին եւ որքանով է այս խոսքը, այս գիրքը վերաբերվում մեր 21-րդ դարի բնակիչներին եւ մեր երկրին։ Ծանոթանալով այս գրքին դուք կարող եք տեսնել, որ Միքիա մարգարեն, ինչպես մենք, առնչվում էր շատ իրական հարցերի հետ, իրական կյանքի հետ, իրական խնդիրների հետ, որոնց հետ առնչվում ենք նաև մենք։ Եվ այս գիրքը պարունակում է շատ մեծ հույս եւ շատ մեծ նախազգուշացում է նաև ներկայացնում։ Ով է Միքիա մարգարեն։ Միքիա մարգարեի մասին շատ քիչ բան մենք կարող ենք ասել, բացի նրանից, ինչ գրված է այս գրքում, իր գրքում, մենք նրա մասին գրեթե տեղեկություն չունենք, բայց մենք գիտենք, երբ է նա կատարել իր ծառայությունը։ Մոտավորապես նույն ժամանակ, երբ մարգարեական ծառայություն էին կատարում Օվսե մարգարեն եւ Ամոսը, մոտավորապես նույն ժամանակ մի փոքր ավելի ուշ սկսել էր իր ծառայությունը Միքիա մարգարեն հարավային պետությունում, Աքազի եւ Եզեկիա թագավորների օրերին, ինչպես այստեղ ներկայացված է։ Եվ ինչ է նա ասում իր ժողովրդին։ Լսեցեք, ով բոլոր ժողովուրդներ, ուշադրություն արա, ով երկիր եւ նրա բոլոր լրությունը։ Եվ Տեր Եհովան վկա լինի ձեզ դեմ, Տերը իր սուրբ տաճարից։ Ի տարբերություն այլ փոքր մարգարեների, Միքիան սկսում է իր մարգարեական լուրը նրանից, որ ներկայացնում է, որ Աստված խոսում է կամ սկսում է գործել իր սուրբ տաճարից, այսինքն սրբարանից։ Իսկ սրբարանը հանդիսանում էր հրեա ազգի կրոնական կյանքի բուն էությունը, կենտրոնը, որի շուրջ պտտվում էր ամբողջ հոգևոր կյանքը, ամբողջ ազգի հոգևոր կյանքը։ Եվ պատահաբար չէ, որ Միքիա մարգարեն սկսում է տաճարից, հենց այն տաճարից, որի վրա հույս էին դնում հրեաները եւ որի հետ կապում էին իրենց օրհնությունները, իրենց Աստված ընտիր լինելու փաստը եւ իրենց անպարտելի լինելու եւ բարգավաճելու հույսերը, ամեն ինչ կապված էր փաստորեն տաճարի հետ, սրբարանի հետ, որը գտնվում էր Երուսաղեմում։ Եվ ինչ այստեղ գրված, որովհետև ահա Տերը դուրս է գալիս իր տեղից եւ պիտի իջնի եւ ման գա երկրի բարձրավանդակների վրա։ Այսինքն սկսում է այս մարգարեությունը նրանից, որ Աստված դուրս է գալիս իր տաճարից։ Ինչ է դա նշանակում։ Եվ ինչ լուր է հաղորդում այս գիրքը մեզ։ Ինչու է Աստված դուրս գալիս իր տաճարից։ Եվ ինչ է դա խորհրդանշում։ Իհարկե,
սրբարանի ամբողջ ծառայությունը ներկայացնում էր մարդկության փրկության ծրագիրը։ Եվ մենք դեռ հաճախակի ենք վերադառնալու սրբարանի գաղափարին։ Բայց հիմա ես կուզեմ, որ մենք մի փոքր պարզապես ընդգծենք սրբարանի էությունը եւ ծառայության իմաստը։ Այն ուներ տարեկան ոնց ասած ցիկլ ծառայությունների եւ կրկնվում էր տարեց տարի սրբարանում կատարվող ծառայությունը։ Եվ ինչ լուր էր պարունակում իր մեջ սրբարանը։ Այն տարբերվում էր այն տաճարներից, բավականին տարբերվում էր այն տաճարներից, որոնց մենք ենք ծանոթ, բայց կային նաև նմանություններ։ Այսինքն տաճարի ամբողջ էությունը պտտվում էր եւ ամբողջ ծառայությունը պտտվում էր Աստծո սուրբ օրենքի եւ զոհաբերության շուրջ։ Այսինքն կարելի ասել, որ տաճարում կար երկու կենտրոն։ Առաջին կենտրոնը, երբ որ մարդ մտնում էր սրբարանի տարածք, դա զոհասեղանն էր, որտեղ ամեն առավոտ եւ ամեն երեկո հրեաները մատուցում էին, քահանաները եւ ղևտացիները մատուցում էին զոհաբերություններ, եւ այդ զոհը մշտապես հիշեցնում էր մեղավորին, որ իր կյանքը պահպանվում է ուրիշի արյան շնորհիվ, այսինքն ցանկացած մեղք, ցանկացած անիրավություն չի կարող ներվել առանց արյան, առանց քավության անհնար է ձեռք բերել ներում։ Եվ երկրորդ կենտրոնը դա Աստծո սուրբ օրենքն էր, որը գտնվում էր սրբության սրբոցում, որտեղ միայն քահանայապետը կարող էր մտնել տարին մեկ անգամ, այսինքն այդ տարվա ծառայության ավարտին, քավության օրը, Յոմ Կիպուր օրը, եւ այնտեղ գտնվում էր Աստծո օրենքը, որը պահանջում էր մեղավորի մահը, բայց գարի արյան շնորհիվ, որը եւ այդ արյունը սրսկվում էր այդ սրբության սրբոցում, նաեւ տապանակի վրա, այսինքն Աստծո օրենքը ծածկող այդ կափարիչի վրա, ոսկե կափարիչի վրա, ինչը նշանակում էր, որ քավություն կա, Աստծո օրենքի պահանջները կատարվում են զոհաբերության միջոցով։ Եվ ինչ է նշանակում, որ Աստված դուրս է գալիս սրբարանից, իր տաճարից, դրանով է սկսվում Միքիայի մարգարեությունը։ Տարվա ավարտին, երբ որ քահանայապետը կատարում էր դատաստանի օրը յուրահատուկ ծառայություն, մաքրման ծառայություն, սրբարանը մաքրվում էր բոլոր մեղքերից եւ հանցանքներից, որոնք խոստովանվել եւ հայտնվել են սրբարանում արյան միջոցով։ Եվ հիմա դատաստանի օրը քահանայապետը պետք է մտներ սրբության սրբոց արյամբ սրսկեր, եւ այդ օրը յուրաքանչյուր մարդ, ըստ ավանդության յուրաքանչյուր մարդ, ով չխոստովաներ իր մեղքը, չհաշտվեր Աստծո հետ, երբ որ քահանայապետը դուրս էր գալիս սրբարանից, նա պետք է կորչեր, նա պետք է փաստորեն մեռներ։ Եվ ինչ է դա նշանակում։ Իհարկե դա նշանակում է, որ Աստված միշտ չի համբերելու մարդու մեղավոր հանդգնությունը եւ մեղքը միշտ չի տիրելու մարդու եւ մարդկության վրա, որովհետեւ Աստված նախատեսել է ճանապարհ սրբարանի միջոցով մաքրելու, սրբելու երկիրը, արդարացնելու նրանց, ովքեր խոստովանել են իրենց մեղքերը, եւ դատապարտելու նրանց, ովքեր չընդունեցին ներման այդ հրավերը, փաստորեն։ Եվ փաստորեն սրբարանը ցույց է տալիս Աստծո դատաստանի արդարացիությունը, որ Աստված առաջարկում է զոհ, գառ, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսին, ճշմարիտ գառին, որին հավատացողը եւ որին ընդունողը, ով ապաշխարությամբ հայցում է, ներում է, փնտրում,
Նա ձեռք է բերում Աստծո բարեհաճությունը, Աստծո օրհնությունը։ Նա, ով հանդգնաբար մերժում է Աստծո փրկության առաջարկը, նա դատապարտվում է այդ Յոմ Կիպուր օրը։ Եվ փաստորեն այստեղ, երբ որ Միքիա Մարգարեն ասում է, որ Աստված դուրս եկավ տաճարից, դա նշանակում է, սկսվում է դատաստանը։ Ինչի համար է Աստված դատելու եւ ինչ չափանիշներով է Աստված դատելու։ Իհարկե, ինչպես ես նշեցի, օրենքը ցույց է տալիս այդ չափանիշը։ Աստծո օրենքը 10 պատվիրանները գլխավոր չափանիշն են։ Բայց տեսեք, այստեղ Միքիա Մարգարեն սկսում է նրանից, որ շեշտում է, որ խնդիրը եւ մեղքի տարածումը եւ ապականությունը, որը տարածվել է ամբողջ երկրով մեկ, սկսվում է Սամարիայից եւ Երուսաղեմից։ Այսինքն գլխից է ամեն ինչը, հա, ինչպես ասում են, ձուկը գլխից է հոտում եւ մայրաքաղաքից է սկսվում ամեն ինչ։ Եվ Հակոբի հանցանքի համար եւ Իսրայելի տան մեղքերի համար Աստված դուրս է գալիս դատաստան կատարելու համար։ Ինչ չափանիշներով է դատում եւ ինչի համար է Աստված դատում։ Տեսեք ինչ է գրում Միքիան, ինչ է ասում Միքիա Մարգարեն։ Վայ անօրենություն խորողներին եւ իրենց անկողինների վրա չարություն գործողներին, նրանք անում են այն առավոտյան լույսին, որ իրենց ձեռքն է իրենց ուժը, այսինքն նրանք խորում են անօրենության գործեր իրենց անկողիններում եւ արշալույսին կանուխ առավոտյան, երբ դեռ իշխանությունը ձեռքերում է, նրանք չարություն են գործում Սամարիայում եւ Երուսաղեմում, սկսած Սամարիայից կամ կարելի ասել եւ Երուսաղեմից։ Եվ տեսեք ինչպես է դիմում Աստված իր ժողովրդին։ Եվ նրանք ցանկանում են ագարակների եւ հափշտակում եւ ցանկանում են տների եւ առնում, այսինքն ինչի մասին են խորում իրենց անկողիններում, ինչ չարիքների մասին, հափշտակության մասին։ Դրա համար այսպես է ասում Տերը, ահա ես չարիք եմ խորում այս ազգի վրա, որտեղից որ չեք կարողանա քաշել ձեր պարանոցները։ Եվ երրորդ գլխում, տեսեք, ներկայացվում է բուն էությունը խնդրի, այսինքն ինչ է կատարվում մայրաքաղաքներում, ինչի համար է Աստված դատում։ Եվ ես ասեցի, մեկ լսեցեք ով Հակոբի գլխավորներ, այսինքն ում է ուղված խոսքը, առաջին հերթին գլխավորներին եւ Իսրայելի տան իշխաններ, չէ որ դուք պետք է իմանաք իրավունքը, այսինքն իրավունքը եւ օրենքը իմացողներին է ուղված առաջին հերթին խոսքը։ Դուք բարին ատողներդ եւ չարը սիրողներդ, այսինքն նրանք ովքեր պետք է իմանային իրավունքը եւ իրավունքով վարվեին, օրենքով վարվեին, նրանք ատում են իրավունքը, բարին ատում են եւ չարը սիրում են, որ մաշկում եք մարդկանց կաշին իրենց վրայից եւ նրանց միսը իրենց ոսկորներից, շատ վառ կերպով է ներկայացնում Միքիա Մարգարեն հասարակական սոցիալական իրավիճակը այն ժամանակներում, մինչև Բաբիլոնի գերությունը, մինչև որ Աստծո դատաստանները թափվեցին հրեաների վրա։ Նա ասում է, որ դուք կաշին քերթում եք մարդկանց, իշխանավորներին է նա դիմում, որ ուտում եք իմ ժողովրդի միսը, պլոկում եք նրանց կաշին իրենց վրայից, եւ քիչ չի որ միսը ուտում եք, կաշին պլոկում եք, այստեղ գրված է նրանց ոսկորներն էլ փշրում եք, կտորում ինչպես կացայում, այսինքն ժողովուրդը իր մաշկի վրա զգում է բռնությունը, անարդարությունը կյանքի բոլոր ոլորտներում։ Ահա ինչի համար է Աստված դուրս գալիս սրբարանից եւ ինչ գործերի համար պետք է Աստծո դատաստանները թափվեն այդ ժողովրդի վրա։ Տեսեք ինչ է կատարվում, շարունակությունը։
Այսպես ասում Տերը իմ ժողովուրդը մոլորեցնող մարգարեների մասին։ Տեսեք, որտեղից են խնդիրները, որ կծում են իրենց ատամներով եւ աղաղակում խաղաղություն։ Նրանք աղաղակում են խաղաղություն։ Ում են աղաղակում խաղաղություն։ Միայն նրանց, ովքեր իրենց բերանը ինչ որ բան են դնում։ Երբ որ նրանց բերանը մի բան չդնի, նրա դեմ պատերազմ կհրատարակեն։ Այսինքն ով որ պատկերացրեք նույնիսկ հոգևորականները, քահանաները եւ մարգարեները նրանք խաղաղություն են գոչում միայն նրանց, ովքեր իրենց ջեբը մի բան պետք է դնեն, ովքեր իրենց բերանը մի բան պետք է դնեն։ Իսկ ովքեր որ հրաժարվում են այդ ինչպես են ասում ժամանակակից լեզվով ասած, ովքեր որ հրաժարվում են այդ կաշառքը մատուցել, նրանց պատերազմ են հայտարարում։ Եվ Աստված անեծք է խոստանում այդպիսի մարգարեների, այդպիսի սուտ մարգարեների վրա։ Եվ տեսեք, 9-րդ համարից 3-րդ գլխի գրված է. «Մեկ սա լսեցեք, ով Հակոբի տան գլխավորներ, նորից գլխավորներ, եւ Իսրայելի տան իշխաններ, իրավունքից զզվողներ», այսինքն նրանք, ովքեր կանչված են իրավունք եւ արդարություն հաստատելու երկրում եւ պահպանելու իրավունքը եւ օրենքը, արդարադատությունը, նրանք իրավունքից զզվում են, որ ամեն ուղիղ բանը ծառում եք, Սիոնը արյունահեղությամբ շինելով եւ Երուսաղեմը անիրավությամբ։ Սիոնը եւ Երուսաղեմը դա սուրբ քաղաքներն են, այն սուրբ վայրերն են, որոնք խորհրդանշում են Աստծո ժողովրդին, սուրբ ժողովրդին։ Եվ որքան էլ որ հակասական թվա, բայց կառուցվում է Սիոնը եւ Երուսաղեմը արյունահեղությամբ, այսինքն անարդարությամբ, ոտնահարելով մարդկային բոլոր իրավունքները եւ շահը դնելով ամենից որպես անկյունակար, շահը դնելով որպես անկյունակար։ Նրա գլխավորները կաշառքով են դատում եւ նրա քահանաները վարձքով են սովորեցնում։ Դատավորները դատում են կաշառքով եւ քահանաները վարձքով են սովորեցնում։ Եվ նրա մարգարեները փողով են մարգարյանում։ Եվ Տիրոջ վրա են կռնում ասելով. չէ որ Տերը մեր մեջն է, մեզ վրա չարիք չի գա։ Որքան մարդ կարող է հասնել ցածր մակարդակի, որքան հեռու մարդ կարող է հասնել հոգևոր հետզարգացման մեջ, բարոյական հետզարգացման մեջ, դեգրադացիայի այն աստիճանի, որ նա հափշտակելով, խախտելով բոլոր կանոնները մարդկային եւ աստվածային եւ մաշկելով, մարդկանց կաշին քերթելով, աղքատներին, որբերին եւ որբևայրիներին կողոպտելով հանդերձ, այդպիսի մարդը դեռ ասում է, որ չէ որ Աստված մեզ հետ է։ Այսինքն նա հիմնվում է Աստծո վրա եւ նա դեռ հպարտանում է, որ Տիրոջ վրա են կռնում գրված է, ասելով չէ որ Տերը մեր մեջն է, մեզ վրա չարիք չի գա, այսինքն մենք Աստծո ժողովուրդ ենք, մենք Աստծո ընտրյալ զավակներ ենք, ինչ կարող է մեզ պատահել, պատկերացնում եք ինչպիսի հեգնանք կա այս խոսքերում, եւ այս ամենը անելով նրանք հույս ունեն, որ կհասնեն հաջողության։ Ահա ինչի համար է Աստված դուրս գալիս դատելու։ Բայց 4-րդ եւ 5-րդ գլուխները մեզ հույս են ներշնչում։ 4-րդ եւ 5-րդ գլուխները ներկայացնում են, որ ի վերջո Աստծո ծրագիրը պետք է իրականանա։ Չնայած այս անիրավության, չնայած այս խավարի, որ կուտակվել է, Աստված իր ծրագիրը պետք է իրականացնի արդար իշխանի միջոցով, այսինքն պետք է ծնվի մի իշխան, որը նման չի այս դատավորներին, այս քահանաներին, այս մարգարեներին, սուտ մարգարեներին եւ այս գլխավորներին։ Նա պետք է ծնվի, որպեսի արդարություն հաստատի։ Եվ նրա մասին գրված է.
Սա կարելի ասել գրքի կենտրոնական միտքն է եւ այս գաղափարի շուրջ է պտտվում ամբողջ Միքիայի հույսը եւ դու ով Բեթլեհեմ Եփրատա փոքր Հուդայի հազարավորների մեջ քեզանից պիտի դուրս գա ինձ համար նա որ իշխան լինի Իսրայելին եւ նրա ելքը վաղուց հավիտենական օրերից է պետք է ծնվի Բեթլեհեմում մի իշխան որի ելքը վաղուց հավիտենական օրերից է, որը ունի սկիզբ հավիտենականության մեջ, կամ չունի սկիզբ, որ հավիտյան է, այսինքն Հիսուս Քրիստոսը, որ պետք է ծնվի, որպեսզի հաստատի արդարություն, իրական արդարություն, որովհետև միայն նա կարող է հաստատել իրավունքը եւ արդարությունը հավիտյան Եվ շատ գեղեցիկ է այստեղ գրված, որ դրա համար նրանց պիտի ձգի մինչև ծնանողի ծնելու ժամանակը։ Եվ նա պիտի կանգնի եւ հովվի Տիրոջ ուժով իր Տեր Աստծո անվան մեծափառությամբ։ Այսինքն այդ իշխանը տարբերվելու է բոլոր երբևիցե եղած իշխաններից։ Եվ նա հովվելու է կամ կառավարելու է իմաստությամբ եւ զորությամբ։ Եվ իհարկե 6-րդ եւ 7-րդ գլուխները ներկայացնում են, որ բայց ճիշտ է, ծնվելու է այն իշխանը, որը կշնորհի իրական հույս, որը կվերականգնի քանդվածը, որը կվերականգնի իրական արդարությունը, բայց բազում մեղքերի եւ հանցանքների համար միևնույն է պատիժը, ազգը պետք է կրի իր պատիժը եւ Միքիա մարգարեն կանխասում է դա, բայց միաժամանակ նա ասում է, հայտնում է գլխավորը, ինչ պետք է մարդ չմոռանա, որպեսզի երբ Աստված դուրս գա իր սրբարանից, նա չվախենա եւ համոզված լինի, որ Աստված նրան ոչ թե կդատապարտի, այլ կարդարացնի։ Եվ 6-րդ գլխում Միքիա մարգարեն ասում է. «Քեզ հայտնի է, ով մարդ, թե ինչ է բարին, այսինքն ինչ է Աստված քեզանից ակնկալում, եւ Տերը ինչ է ուզում քեզանից, այլ միայն իրավունք անել, ողորմություն սիրել եւ խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ»։ Այսինքն ընդամենը այն ամենը, ինչ Աստված ակնկալում է Երուսաղեմից, իր քաղաքից, իր զավակներից, իր ժողովրդից, իրեն հավատացողներից, որ ինչ անեն, միայն իրավունք անել, այսինքն արդարացի վարվել, իրավունքով վարվել, իրավունքը չծռել, ողորմություն սիրել եւ խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ։ Եվ 7-րդ գլխում գրված են շատ գեղեցիկ խոսքեր, հուսադրող խոսքեր, որոնցով ավարտում է Միքիա մարգարեն իր մարգարեությունը։ Եվ նա ասում է, բայց ես Տիրոջը կսպասեմ եւ կհուսամ իմ փրկության Աստծուն։ Ինձ պիտի լսի իմ Աստված, մի ուրախանար ինձ վրա, ով իմ թշնամի, որովհետև թեև ընկնեմ, վեր կկենամ, թեև խավարի մեջ նստեմ, Տերը ինձ լույս կլինի։ Նա պարզ հայտնում է, որ չնայած, որ Աստծո պատիժը պետք է թափվի Աստծո ժողովրդի վրա, իրենց մեղքերի պատճառով, բայց Աստված իր մնացորդը չի մոռացել եւ չի թողնի։ Եվ հետագայում, երբ որ մենք հասնենք Եզեկիել մարգարեին, մենք կտեսնենք, որ նույնիսկ այն մեծ աղետից հետո, պատերազմից եւ գերությունից հետո Աստված չի թողնում իր ժողովրդին եւ ի վերջո շարունակում է իրականացնել իր ծրագիրը։ Եվ Միքիան ասում է՝ մի ուրախանար ինձ վրա իմ թշնամի, թեև ես ընկնեմ, ես վեր կկենամ, թեև ես խավարի մեջ եմ, բայց Տերը լույս է ինձ համար, այսինքն Աստծո պատիժը, որը հասնում է իր ժողովրդին, ունի նպատակ ուղղելու եւ ոչ թե կործանելու։ Եվ Աստծո նպատակն է, որ իր ժողովուրդը, իր զավակները գիտակցեն, որ Աստված դուրս է գալիս իր սրբարանից եւ
պատրաստվեն այդ դատաստանին, ապաշխարությամբ եւ դարձի գալով դեպի Տերը, նրանք սրբեն եւ մաքրեն իրենց սրտերը Աստծո առաջ եւ նախապատրաստվեն դատաստանին եւ իրավունքով վարվեն։ Տիրոջ ցասումը պիտի կրեմ, ասում է Միքյան, մինչեւ որ նա պաշտպանի իմ դատը եւ ինձ իրավունք անի, ինձ հանի լույսը, որ նրա արդարությունը տեսնեմ։ Այն ժամանակ իմ թշնամին կտեսնի եւ ամոթը նրան ծածկի, որ ասում էր ինձ ուր է քո Տեր Աստվածը։ Իմ աչքերը տեսնեն նրան, հիմա նա ոտնակոխ պիտի լինի ինչպես փողոցի ցեղ, այսինքն նրանք, ովքեր ուրախանում եւ ցնծում են, երբ որ Աստված պատժում է, որովհետեւ Աստված նաեւ պատժում է, խրատում է իր ժողովրդին։ Եվ Հայտնություն գրքում Քրիստոսն ասում է, որ սիրում եմ, նրան խրատում եմ, նրան հանդիմանում եմ եւ խրատում եմ։ Եվ Աստված միշտ հանդիմանում եւ խրատում է նրան, ում մեջ հույս է տեսնում, որ նա կարող է ուղղվել, կարող է վերականգնվել, կարող է դառնալ Աստվածանման եւ կարող է իրականացնել Աստծո ծրագիրը։ Նրան, ով շրջվել է վերջնականապես Աստծուց եւ ունակ չէ դարձի գալու, Աստված չի հանդիմանում եւ չի խրատում, որովհետեւ նա ունակ չի ընդունելու այդ հանդիմանությունը եւ խրատը։ Եվ այն փաստը, որ Աստված հանդիմանում եւ խրատում է, պետք է հույս ներշնչի։ Եվ ի վերջո Աստծո ծրագիրը պետք է իրականանա։ Եվ այս վերջին հատվածը Միքայի մարգարեության ցույց է տալիս, որ Աստված խրատելուց հետո պետք է վերականգնի։ Եվ Աստծո զավակները պետք է ի վերջո հաղթանակ արձանագրեն, եւ թշնամին պետք է տեսնի եւ ամոթով մնա։ Այն ժամանակ իմ թշնամին տեսնի եւ ամոթը նրան ծածկի, որ ասում էր ինձ, թե ուր է քո Տեր Աստվածը։ Այսինքն, երբ Աստված խրատում է, կարող է թվալ, որ նա կարծես թե չի գործում իր ժողովրդի օգտին, բայց դա այդպես չէ։ Եվ ավարտելով ես ուզում եմ, որ մենք ընթերցենք վերջին հատվածը Միքիա մարգարեի գրքի, ով է Աստված քեզ նման անօրենություն վերառնող եւ իր ժառանգության մնացորդի մեղքից անցկենող, այսինքն մնացորդը, որը պետք է դառնա Աստծուն, այդ բոլոր դժվարություններից եւ աղետներից հետո մնացորդը պետք է ձեռք բերի Աստծո կատարյալ ներումը, որ չի պահում իր բարկությունը հավիտյան, որովհետև նա ողորմություն սիրող է։ Այսինքն Աստված ներկայացված է որպես ողորմություն սիրող, որպես նա, ով ցանկանում է ներել, սրբել եւ մաքրել, մաքրելով եւ վերացնելով մեղքը, Աստված ցանկանում է վերականգնել բարգավաճումը, վերականգնել բարեկեցությունը եւ երջանկությունը, որի գլխավոր խոչընդոտը մեղքն է, որի մեջ համառում է մեղավորը։ Նա դարձյալ մեզ պիտի ողորմի։ Նա պիտի ոտնահարի մեր անօրենությունները եւ մեր բոլոր մեղքերը, դու կգցես ծովի խորքերը։ Ահա այսպես է ավարտվում Միքայի մարգարեությունը ներման հույսով, կատարյալ ներման հույսով։ Եվ սրբարանի, ամբողջ սրբարանի ծառայության իմաստը ներում շնորհել մեղավորին։ Ցանկացած մարդ Աստծո ժողովրդի մեջ, որ մեղքեր գործում գիտակցաբար կամ անգիտակցաբար եւ զղջում էր, նա վերցնում էր գառնոկին եւ գնում էր սրբարան։ Եվ զոհաբերության միջոցով նա նորից հաշտվում էր Աստծո հետ։ Նա դնում էր իր ձեռքերը գառնոկի գլխին եւ խոստովանում էր իր բոլոր մեղքերը սրբարանում Աստծո առաջ եւ հաշտվում էր նորից ամենակարող եւ ամենասուրբի հետ։ Եվ այլևս նա չպետք է վախենար դատաստանից։ Եվ Աստծո հայտնությունը սրբարանից այլևս նրան չէր վախեցնի, որովհետև նա հաշտվեց Աստծո հետ։ Թող Աստված օրհնի, որ մենք նույնպես մեր հայացքը ուղենք դեպի Աստծո գառը, դեպի Հիսուս Քրիստոսը, որը շնորհում է մեզ ներում եւ որը հաշտեցնում է մեզ ամենակարող Աստծո հետ։ Այդ ճանապարհը այսօր բացված է դեռ։ Այդ ճանապարհը այսօր դեռ բացված է եւ հասանելի է յուրաքանչյուր զղջացող մեղավորին։ Թող Աստված օրհնի, որ մենք
կարողանանք ուժ դարձնել Միքիայի մարգարեությանը եւ իսկապես իրավունք անենք, ողորմություն սիրենք եւ խոնարհաբար քայլենք եւ վարվենք Աստծո առաջ։ Դա է այն, ինչ Աստված ակնկալում է մեզանից։ Իսկ Աստված շուտով իսկապես պետք է դուրս գա իր տաճարից, որպեսի դատաստան կատարի։ Թող Աստված օրհնի, որ մենք ապրենք այնպես, որպեսի մենք չվախենանք դրանից եւ պահպանենք այն օրհնությունը, այն հաշտության օրհնությունը, փրկության ուրախությունը, որը շնորհում է Աստված յուրաքանչյուր ապաշխարող եւ զղջացող մեղավորին։ Այսպիսին է հակիրճ, շատ հակիրճ, այսպիսին է Միքիայի մարգարեությունը։ Աստված դուրս է գալիս սրբարանից, որպեսի դատաստան տեսնի, որպեսի դատապարտի նրանց, ովքեր անարդարացիաբար կողոպտում են ուրիշներին, ովքեր որ ընկել են շահի հետևից, ովքեր որ չարաշահում են իրենց իշխանությունը, քաղաքական իշխանությունը, հոգևոր իշխանությունը, այսինքն Աստված պետք է դատաստան տեսնի այդ ամենի համար։ Եվ Աստված պետք է ազատագրի խեղճին, որին կողոպտում են, եւ պետք է արդարացնի արդարին եւ դատապարտի մեղավորին։ Ուստի Միքիա մարգարեն կոչ է անում, որ իր ժողովուրդը սթափվի եւ գիտակցի, որ Աստված արդեն դուրս է գալիս իր սրբարանից։ Շնորհակալություն ձեր համբերատարության համար եւ ուշադրության համար։ Ես ստացել եմ բազում հարցեր ձեր կողմից եւ ուզում եմ նշել, որ հաջորդ եթերների ժամանակ ես կպատասխանեմ բավականին ծավալուն հարցեր են։ Ես կոչ եմ անում, որ դուք շարունակեք նաեւ գրել ձեր հարցերը, որոնք ձեզ հետաքրքրում են, եւ հետագա եթերներում մենք կանդրադառնանք այդ հարցերին նույնպես։ Եվ հիշեցնում եմ նաեւ ովքեր որ կարիք ունեն աղոթքի, կարող են մեկնաբանության մեջ գրել 3+ եւ մենք կներառենք ձեզ մեր աղոթքի ցուցակներում։ Աստված օրհնի եւ պահի մեզ եւ մեր երկիրը, եւ թող Աստված օրհնի, որ մեր հայացքը իսկապես ուղղված լինի դեպի Աստծո սրբարանը, որտեղից մենք սպասում ենք Աստծուն ոչ թե դատապարտության, այլ փրկության համար։ Ցտեսություն։